իրանք շատ տարածված են մեր առօրյայում, ըստ տարբեր վիճակագրական տվյալների, երկրագնդի բնակության մոտավորապես մինչև 30%-ը դժում է այս հիվանդությունից. Իրանք մեր առօրյայում շատ մտել են մեր կենցաղ և ապելակերպի և կենսակերպի վրա մարդկանց ազդել։ Բաց մի քանի հետաքրքիր ներկություններ կան հիվանդության հետ կապված, որը կուզենայի ընդգծվեր։ Մենք դրանց լայն տարածումն է, ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում, ու մյուս հանգամանքը, որ շատ շատեր ունենալով այդ խնդիրները կամ սխալ են ախտորոշվում, կամ ուղղակի չեն դիմում բժշկի երկար ժամանակ, քանի հիվանդությունը չի ազդում իրենց կյանքի որակի վրա այն աստիճանով, որ իրենք ստիպված դիմեն բժշկի, բայց որոշ դեպքերում երբ որ արդեն դիմում են, դա բավականին ուշ է լինում ցուցաբերելու այն օգնությունը, որը շատ դեպքերում իսպար վերասնում է ալերգիկ ռինիտին, ինչքան էլ դա այսպես սենսացիոն կրնչի, բայց իրականում ալերգիկ ռինիտների պատճառագիտական բուժում կա, որը Հայաստանում կիրառվում է, ու դրա ֆունկցիան կարելի շատ լուրջ լավացնել պացիենտի կյանքի որակը, և ամենակարևորը, որ կուզենայի շեշտվել, ալերգիկ ռինիտը 30-40% դեպքերում կարող անցնել ալերգիկ ասթմայի, իսկ ասթման արդեն հաշմանդամության բերող հիվանդություն է, ու այդ բուժումների միջոցով հնարավոր կլինի խուսափել նմանատիպ վարժություններից։ Ցավոք, ամեն տարի միջև չի արտահայտվում, և չնայած պացիենտները գուցե այդպես կնդեն, բայց մանրամասն հիվանդության պատմություն հավաքելուց պարզ է դառնում, որ այո, առաջին տարին, որ սկսեց, մեկ ամիս տևեց, երկու ամիս տևեց, բայց հիմա ինչ-որ ավելի երկար է, գարնասկզբից մինչև աշնան սկիզբ կամ աշնան վերջ, որոշ ծանր դեպքերում նույնիսկ շուրջ տարյա ռիմիտի է դանցնում, այսինքն տարին 12 ամիս է գրիպ լինելու զգացողությունի ունենքի դթաց, վրշտոց, քրոր, ինչ-որ անընդհատ հակահարուխային բուժումներ, որոնք անարդյունավետ են, բայց իրականում հիմնական խնդիրը դա ալերգիկ ռինիտն է լինում, որը որոշ դեպքերում իհարկե կարող է նաև հավուխով հավուխ ավելանալ դրա վրա, բայց իհարկե հիմնական խնդիրը նույնը ալերգիկ ռինիտը։ Եվ նման դեպքերում իսկ այդպիսի վիճակի ասում են սովորաբար 5-6 տարի հետո հիվանդության սկզբից, ու նման դեպքերում բուժումները բավականին կորցում են իրենց ապետիություն, չնայած ինչ խոսք կյանքի որակի բարձրացում ամեն դեպքում լինում։